kestää näinkö? Սովորական օր էր։ Հետո։ Չէ, չեմ հիշում։ Իսկ ինչ էիր անում երեկ։ Դե ամենուրվա պես էլի։ Ինչ են անում սովորական օրերին։ Ինչ։ Ինչ։ Պարզ ինչ են անում։ Մինչև էդ էլ։ Իսկ ինչ էինք անում մինչև մինչև էդ։ Մինչև մինչև էդ։ Ոչի՞ն է։ Ոչ մի բան։ Հնարավոր չի ոչ մի բան անել։ Կարելի անել ինչ-որ բան։ Իսկ ոչ մի բան հնարավոր չի անել։ Իսկ դու ինչ էիր անում մինչև մինչև էդ։ Մինչև մինչև էդ։ Ես դու էլ չես հիշում։ Ես հիշում եմ ամեն ինչ։ Ոչինչ էլ չես հիշում։ Ամեն ինչ հիշում եմ։ Ոչինչ էլ չես հիշում։ Ամեն ինչ հիշում եմ, ոչինչն էլ չեմ հիշում։ Կապի ունեմ, որ ես ամեն ինչ հիշում եմ, ոչինչ ոչինչ չի եղել ոչ մի ժամանակ։ Ոչինչ եղել է ինչ-որ ժամանակ, իսկ այ ոչ մի ժամանակ չի եղել երբեք։ Ինչ է մա։ Սոված եմ։ Վերցրու, կեր, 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 որ շուտ մեծ անաս։ Ինձ թվում է, ես ինձ կործնում է, այս որ ավաղոտից մի տեսակ եմ ինտում։ Պարզ է, իսկ դու սորովար կեզ քանի տեսակ ես ունում։ Հակառակը, սովորաբար ինձ մի տեսակ եմ զգում, իսկ այսօր աղավոտից մի քանի տեսակ։ Բայց եթե ես այդքան փոխվել եմ, ապա հարց է առաջանում, ով եմ ես իրականում։ Իսկ միգուցե դու նա ես։ Չէ,
Ես հաստատ նա չեմ։ Դաղակի բարձրված է։ Նա շատ է քնում և քիչ բան գիտի։ Ես հաստատ նա չեմ։ Ես իրոք նա է։ Ինչ անարդար է։ Նա երևի կարգին տունը չունի։ Չի, այս դու ես? Հա, այս ես չեմ։ Այսինք։ Ես, այս ես չեմ։ Ա, իհարկե։ Հույսում ես այնց ավել է չէ մեծանա ես։ Դու։ Իսկ ով ես դու։ Դժվարանում եմ պատասխանել, առաջ ես գիտեի թե ով եմ, բայց դրանց հետո հավանաբար մի քանի անգամ փոխվել եմ։ Ինչ ես ուզում ասել։ Չգիտեմ ինչ եմ ուզում ասել ու ինչ եմ ուզում ընդհանրապես, քանի որ ես չեմ ինչպես տեսնում եք։ Չեմ տեսնում։ Կնայեք, բայց ավելի պարզ չեմ կարող ասացնել, քանի որ ինքս էլ չեմ հասկանում։ Ինքդ։ Իսկ ով ես դու։ Ինքը։ Ճիշտ ասած, բաց չէ լինի, եթե նախ եւ առաջ ասեիք, թե ով եք դուք։ Ինչու՞։ Ես գնացի։ Սպասիր։ Կարևոր բան ունեմ ասելու։ Գլուխդ մի կորցրու։ Այդքանը։ Չէ։ Ուրեմն դու կարծում ես, որ փոխվել ես, հա՞։ Վախենամ, որ այո։ Ես շատ բաներ չեմ հիշում։ Ինչ բաներ։ Չեմ հիշում, ինչ բաներ չեմ հիշում։ Գիտեք։ Չգիտեմ։ Քիչ առաջ ես նայի։ Իսկ հիմա տեսեք ինչքան մեծ եմ։ Իսկ դու ինչ չափեր ես ուզում լինել։ Քթի դե չափը չի, պարզապես այսքան հաճախ փոխվելը այնքան էլ հաճելի չի, հասկանում եք։ Չեմ հասկանում։ Նկատի ունեմ, ես սովոր չեմ այս փոփոխությանը։ Ժամանակի հետ կհարմարվես։ Հրցրու կեր։ Հրցրու։ Այս արդեն հիմար լինի է, քոնը։ Ինչն չպիտան։ Ոնց որ թե իմն է։ Լսեցիք։ Լսում եք։ Մենք
բոլորը ստրան նույն կողմում են գտնվում։ Եվ հետո նրանք այդտեղ այնպես են ամակում, քեզ ոչ ոք չի լսի։ Ասացեք ոնցեմ, այդ դեպքում ինչպես կարող են ներս մտնել։ Իմաստ ունենար դուրը թակել, եթե այն մեր միջև լիներ։ Օրինակ եթե դու ներսում լինեի, դու կարող էիր դուրը թակել եւ ես քեզ դուրս կթողեի։ Բայց ո՞նց են ներս մտնելու։ Մերեցեք, բայց ես կարծում եմ, որ նա մի գուցե սատկել է։ Նա հեչ էլ չի սատկել, դեմ ընդհանրապես, դա մեզնից է կախված։ Այդ հեքիաթներին ոչ ոք չի ալա։ Լրիր։ Եթե ազնիվ լինես, չես փորձի շրջանցել իրականությունը, ու միանգամայն ակնհայտ է, որ կատվի վիճակ կախված չէ մեզնից։ Թե ուր ես ուզում հասնել։ Կապ չունի ուր։ Ուրեմն կապ չունի, որովհետեւ գնաս։ Մի այդ հասնել ինչ որտեղ։ Վստահ եղիր, ինչ որտեղ հաստատ կհասնես, եթե իհարկե բավականին երկար գնաս։ Իսկ ինչ մարդիկ են ապրում այս կողմերում։ Նայիր։ Այ ընտեղ երկու կերապրում, երկուսն էլ խելագար։ Բայց ես այդքան էլ չեմ ուզում խելագարների հանդիպել։ Դա հնարավոր չէ, մենք բոլորս էլ խելագար ենք, ես խելագար եմ, դու խելագար ես, շուրջդ նայիր։ Եթե խելագարը լինեի, այստեղ չէի։ Ես շատ կխնդրեի, որպես հանկարծակի չհայտնվեիք ու ճանետանայիք։ Ռուփաս պտտվեց։ Սպասիր, մի գնա։ Մի րոպե։ Գինի կուզես։ Մեր ձեզ այստեղ գինի չեմ տեսնում։ Որովհետև գինի չկա։ Բավականին անքաղաքավարի առաջարկել մի բան, որը չկա։ Բավականին անքաղաքավարի է նստել, երբ քեզ չեն հրավիրել։ Ես չգիտեմ, որ սա ձեր տարածքն է։ Մազերս պետք է դրվեն։ Հանելուկ, ի՞նչ նմանություն կա Ագրավի և Գրասեղանի միջև։ Հիմա կասեմ։ Մի րոպե։ Ճիշտ է, երբ մարդ ասում է այն, ինչ նկատի ունի։ Ես հենց այդպես էլ անում եմ։ Կամ համենայն դեպս ես ի նկատի եմ ունենում այն, ինչ ասում եմ, իսկ դա նույն բանն է։ Հեչ էլ նույն բանը չէ։ Եթե դա նույն բանը լիներ, ապա ես տեսնում եմ այն, ինչ ուտում եմ արտահայտությունը նույն իմաստը կունենար, ինչ որ ես ուտում եմ այն, ինչ տեսնում եմ։ Կամ
ես սիրում եմ այն, ինչ ունեմ արտահայտությունը նույնը կլիներ, ինչ ես ունեմ այն, ինչ սիրում եմ։ Կամ հիմա ասում ես անունքի պատասխանը։ Չգիտեմ, հանձնվում եմ, որն է պատասխանը։ Կողափարչում եմ։ Ինձ թվում է ոչ թե հանելուկների վրա պատնել այն։ Թե չէ մենք ստեղից դուրս չենք գա։ Ինչ ես հասկանում ժամանակից։ Եթե դու ժամանակից բան հասկանայի, ապա նրա այն չէ իրամանի։ Չեմ հասկանում, ինչ նկատի ունեք։ Իհարկե չես հասկանում, հաստացքի չես էլ խոսել ժամանակի հետ։ Ոնց որ թե չէ։ Բայց ժամանակի հետ համընթաց քայլել եմ, ժամանակ ծախսել եմ, ժամանակի կառավարման դասերի եմ գնացել։ Այ տեսնում ես, ամեն ինչ պարզ է։ Ինչը։ Ժամանակը տանել չի կարողանում, երբ նրան ծախսում են կամ կառավարում։ Եթե դու ժամանակի հետ լավ հարաբերությունների մեջ լինեիր, ապա նա սրտիդ ուզածը կաներ։ Օրինակ, եթե գործի ժամ է ու ձանձրացել ես, կարող էի խնդրել, որ ուտելու ժամը գար։ Կամ գինի խմելու, կամ քնելու։ Բարդ չէր լինի։ Պաստորեն, ստեղ ընց են անում, հա՞։ Չէ, մենք էլ նրա հետ չենք խոսում։ Ինչո՞ւ։ Նրան հարցրու։ Մի օր ես մի գործ էի որոշել դեմադրել, շատ բարդ գործ էր, աշխատեցի, իսկ հետո եկավ ներկայացման օրը, նրանք եկան, նստեցին, նայեցին ու ասացին, որ ես ժամանակ եմ սպանել։ Նա էլ լսեց ու դրանից հետո մենք էլ չեն խոսում իրար հետ, նա իմ ասաց ոչ մի բանը չի կատարում։ Ու հիմա միշտ ժամի գործն է, միշտ թեյ խմելու ժամանակ է։ Էլի թեյ ավելացրու։ Ես դեռ ոչինչ չեմ խմել, հետևաբար չեմ կարող էլի ավելացնել։ Երևի ուզում ես ասել, որ չես կարող պակասեցնել, որովհետև ոչինչ շատ հեշտ է ինչ-որ բան ավելացնել։ Ես ինչ խաղ է որ, ես դու ես են արել, ես էլ տվեցիր ձերկես, որ ուշադրությունը շեղես, հա? Հեջ էլ արդար խաղ չի։ Գրողից ոտ է գնացեք ձեր կարտերով։ Վերջացրեք, հանանց այն էլ խաղնաշը հոտ է զտացվում ենց միայն իրանից, որ բոլորը շարժվող երկ արայրացներ են։ Սրանք ընդհամերը խաղատղթեր են։ Կարծում եմ, կարգու կանոն հաստատելու համար պետք է կտրել նրա գլուխը։ Կտրել նրա գլուխը։ Ինչի մասին է խոսքը ընդհանրապես։ Ինչի կտրել, ինչի համար։ Ես ձեզ ասում եմ, սա խնդիրը լուծելու միակ ձևն է, կտրել նրա գլուխը։ Հնարավոր չի։ Ինձ լսեք մի րոպե։ Ոնց թե ինձ լսեք։ Անհնար ոչինչ չկա, կտրել նրա գլուխը։ Նորից եմ կրկնում, դա հնարավոր չի։ Հնարավոր չի կտրել մի գլուխ, եթե համապատասխան մարմինը, որից այն պետք է կտրել, չկա, բացակայում է։ Իմ մարություն, եթե կա բան, որ ունի գլուխ, ապա կարելի գլխատել, տրամաբանական չէ։ Դերը չգիտեմ։
ընդհանրապես ոչ մի նույնիսկ փոքրիկ միկրոսկոպիկ փոքրիկ կաթիլ տրամաբանական չի։ Ախր քանի անգամ կարելի է ձեզ բացատրել, ամեն գլուխ չի, որ գլուխ է, ու ամեն գլուխ չի, որ ենթակա է հատման։ Հիմարություն։ Ես ձեզ ասում, եթե կա գլուխ, ուրեմն կարելի է կտրել այն։ Այ եթե չլիներ գլուխ, թերևս հնարավոր չէ լինի։ Տեսականորեն։ Ամեն դեպքում մինչև դատապարտելը պետք է դատա վճիռ կայացնել, իսկ մինչև դատա վճիռը պետք է դատավարություն լինի։ Ինչ խառնվի լավ։ Ինչ կա որ եկեք դատավարություն սկսենք։ Դատը հայտարարում եմ բացված։ Ամսի քանիսն է։ 9։ Գրի առը քնտրում եմ։ Առարկում եմ այսօր ամսի 10-ն է։ Նա առարկում է, մի գրանցեք։ Տղեք տեսնեմ, ինչ եք այդքան դրում։ Միր։ Շատ։ Ոկար երեք անգամ պտտել։ Շատ հետաքրքիր է, շատ խորի մաստ։ Վախենավ, սա ընդամենը նոնսենս է, ես ուրիշ բանի նկատի չեմ ունեցել։ Բայց երևի երբեմն բառերը ավելի շատ իմաստ կարող են ունենալ, քան մենք ենք ցանկանում փոխանցել դրանք օգտագործելիս։ Այդ առումով մի ամբողջ գրքի մեջ հավանաբար ավելի շատ իմաստ կա, քան հեղինակն է կանխատեսել։ Հրավիրում ենք առաջին վկային։ Ոտքի կանգնեք վկա։ Ինչ տեղեկություններ ունեք գործի մասին։ Ոչ մի։ Ընդհանրապես։ Ընդհանրապես։ Դա շատ էական է։ Երևի նկատի ունեք անեական է։ Իհարկե, անեական է։ Անեական է, իհարկե։ Անեական է։ Լռություն։ Հոդված համար 42։ Բոլոր այն մարդիկ, ովքեր ունեն 1.5 մետրից բարձր հասակ, պետք է լքեն դահլիճը։ Ես 1.5 մետր չկամ։ Շատ լավ էլ կաս։ Մեկ է չեմ գնա։ Համար դա ապուշ օրենք է ու դա հենց նոր մնարեցիք։ Դա մեր սամարությամբ ամենահին հոդվածն է։ Եթե այնպես լիներ, դա համար 1 հոդվածը կլիներ։ Չկա նման բան։ Մենք կպայքարենք։ Մենք կդիմենք սամարադրական դատարան։ Ամենք դատավճռենք։ Մի րոպե։ Դերեցեք, այստեղ էլի վկայություններ կան, կարծում եմ, այդ շուխտը քիչ առաջ են հայտնվել։ Ինչ կա այդտը։ Ես այն դեռ չեմ բացել, բայց կարծես է սա ինչ-որ բանդարկյանի նամակ է ուղված ինչ-որ մեկի։ Ամենայն հավանականությամբ դուք իրավացիք, այն իրոք, որ պետք է ուղված լինի ինչ-որ մեկին։ Կամ վատագույն դեպքում կարող է ուղված լինել ոչ մեկին։ Ինչը, ինչպես գիտեք, շատ ազվադեպ է պատահում։ Իսկ ո՞ւմ է այն ուղված։ Այն ուղված չէ, ես այն վրա նայեք, ոչինչ գրված չկա, կարծում եմ սա նամակ է, չի, սա պոեմ։ Իսկ այն բանդարկյալի ձեռագրով է գրված։ Ոչ, եւ դա ամենատարօրինակ։ Ամենայն ազնվությամբ սա ես չեմ գրել, սա ինձ ընդհանրապես ոչ մի կապ չի, սա սխալմունք է։ Բացի դրանից դուք ոչինչ չեք կարող ապացուցել, քանի որ վրան ամեն ինչ չկա գրած։ Շատ ավելի պատ քեզ համար։ Եթե անունը չես գրել, ուրեմն հաստատ ինչ որ դավադրություն էի մտածում։ Հակառակ դեպքում ազնիվ կերպով կգրեի անունը եւ կստորագրեի։ Սա ապացուցում է, որ նա մեղավոր է։ Դատապարտում ենք նրան։ Ներեցեք, ինձ էլ խառնում են, բայց կարող է սկզբից դատավճիռը կայացնենք, հետո դատապարտումը։ Ոչ։ Սկզբից կդատապարտենք, հետո դատավճիռը կկայացնենք։ Ինչ։ Սա ի՞նչ օրինազանցություն է։ Մենք կպայքարենք, մենք կդիմենք միջազգային դատարան։ Ես ձեզ ասում եմ, նա չի ստորագրել։ Եվ դա ապացուցում է, որ նա մեղավոր է։ Կտրեն նրա գլուխը։ Դա ոչինչ չի ապացուցում։ Եվ հետո դուք չգիտեք, թե ծրարի պարունակությունը, պոեմը ինչի մասին է։ Ինչ կարևոր է, որ հաստատ անիմաստ բան է։ Կտրեն նրա գլուխը։ Ախր, եթե անիմաստ բան է, ավելի լավ ձեզ համար։ Ստիպած չեք լինի իմաստը գտնել։ Կարթա։ Չէ։ Կտրին նրա գլուխը։
Հիմա ո՞րը։ Արդեն զզված ես։ Հիմա ես քեզ տեղից դուրս կգցեմ։ Չես կարող։ Ո՞ս է չեմ կարող։ Ո՞տքդ համանա գետնին է կպնում։ Միակ փչեմ։ Անիմաստ կրքե։ Լրիվ, միակ փչեմ, ո՞րը դուրս կթռնեք։ Դե։ Կարթա։ Որտեղից կսեմ։ Սկսի սկզբից։ Շարունակիր մինչև վերջ։ Իսկ վերջում կանգա։ Ոսկե կեսոր։ Մեղմ սահում է մեր նավակը գետնի վար։ Դեպի թիակներն են ձգվում, փոքրիկ ձեռքերն անդադար, ու փորձում են թիավարել, որպես հմուտ թիավար։ Սակայն շուտով թուլանում են պատրանքները մեծազոր։ Ցամաքում է մտքի հոսքը և խնդրում եմ ես անձնոր, մնացածը փողեք վաղվան, վաղը չկա, հենց այսօր։